Սոլովյովին ընդդիմությունը չի ծննդաբերել, դա մեկ։ Երկրորդ, Սոլովյովը 1000 անգամ իր գլուխը պատին ա տվել նման հայտարարություն անելով, դա երկրորդ։ Եւ երրորդ, ես այն որ ասում եմ, меня терзают смутные сомнения, որ Սոլովյովի արած այս հայտարարությունը ուղղակիորեն աշխատեց Նիկոլ Փաշինյանի օգտին։ Հիմա դա պայմանավորվածությունն էր, թե դա պատահաբար արված հայտարարություն էր, որը աշխատեց Նիկոլ Փաշինյանի օգտին, որտեղ մենք տեսնում ենք, չէ, երկու օրա մի հատ սենց հակառուսական վիզգը բարձացել է, բոլոր հնարավոր նոտաները խփել է։ Մենք տեսնում ենք տարբեր եվրոպացիների մտահոգ հայտարարություններ, որ այո, փաստորեն Ռուսաստանը պատրաստվում է հիբրիդային պատերազմ, արդեն բացահայտ պատերազմ, ահաբեկչական գործողություններ Հայաստանում, եւ ինչ ա լինելու դրա արդյունքում։ Դրա արդյունքում լինելու է այն, որ Հայաստանի ժողովրդավարությունը չակերտավոր փրկելու համար Եվրոպական միությունը իր ուղղակի ֆինանսական աջակցությունը ընտրական փուլում ավելացնելու է այս ռեժիմին։ Հիմա պատահաբար արեց Սոլովյովը այս հայտարարությունը, հասկանալով դրա հետևանքները, որովհետև իմ տպավորությամբ Սոլովյովը իդիոտ չի, թե պարզապես պոռթկում էր, որը աշխատեց Նիկոլ Փաշինյանի օգտին։